Հանդրժողականությունը և մուլտիկուլտուրալիզմը Ադրբեջանի հասարակության անբաժանելի մասն է։ Տարբեր կրոնական դավանանքների ներկայացուցիչներ դարեր շարունակ խաղաղագույակցում են Ադրբեջանում։ Երկրի պետական ֆիլհարմոնիայում կայացել է Սուրբ Ծննդին նվիրված հանդիսավոր համերգ։ Ադրբեջանի համար քաղաքական և տնտեսական առումով ծանր տարիներին Էյդար Ալիևը դիմեց մեզ և առաջարկեց ավելի լայնորեն տոնել Սուրբ Ծնունդը և Ամանորը։ Առաջին նման տոնական միջոցառումն անցկացվեց Օպերայի և Բալետի թատրոնում, որին ներկա էր նաև ինքը Էյդար Ալիևը։ Մեր հանրապետությունը մեծ նվաճումներ է ձեռք բերել, հատկապես նախագահ Իլհամ Ալիևի կողմից իրականացվող բարեփոխումների շնորհիվ։ Մեզ, ռուսներիս և ուղղափառներիս, շատ է իրողացնում այն հանգամանքը, որ Ռուսաստանի հետ լավ բարիդրացիական հարաբերություններ են հաստատվել։ Իսուս Քրիստոսի Սուրբ Ծննդի Անտոնին նվիրված համերգը միշտ ուրախալի և երկար սպասված իրադարձություն է։ Համերգի շրջանակներում կատարվել են բարեկամության, խաղաղության, Աստծո և մերսավորների նկատմամբ սիրո մասին երգեր։